Women's Club-ում այսօր հյուր են մեր լավ ընկերները, դրանից բացի շատ տաղանդավոր մարդիկ, Սեթրա Գոջամանյան, Արմեն Վարդանյան. Մեր բարձր ծափարությունները ձեզ. Տաղանդավոր եւ ճանաչված, ես կասեի, Արմենին, դե ես դեռ չէի, չկայի այս պարեզում, ես տանը նստած դիտում էի Բերնարդ Շոուն, հերավոր անցյալում էր, չէ՞ դա Արմեն ջան։ Այո, մեր թվարկությունից առաջ։ Մեր թվարկությունից առաջ այդ Լուիզան արդեն լավ չար։ Հա, հիշում եմ, ես դու Կլեոպատրան հիշում ես, որ նստած էի։ Այո։ Լավ, լավ, Արմեն ջան, եթե մեզ մոտ եք, որերորդ անգամ արդեն, մինիմում երկրորդ, չէ՞, ու այո, անցած անգամ էլ էիք լավ նորություններով մեզ մոտ, այս անգամ էլ, դե ես գիտեմ ինչի մասին է խոսքը, բայց մեր հերուսադիտողներին հանդիսատեսի համար մի քիչ փակագծերը բացանք եւ ասենք ինչ է սպասվում մեզ բոլորիս։ Ինչու եք այսօր դուք Women's Club-ում։ Նախ բարի երեկո Women's Club, խնդրում եմ բարձր ծափարենք մեր ընկերներին, մի հատ էլ մենք ասենք։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի խոսենք ձեր, մեր բոլորի լավ ընկերոջ տաղանդավոր մարդու Զարա Սահակյանի մոնո ներկայացման մասին, որը կոչվում է Զառանցանք։ Մեր Զառայ։ Այո, ձեր Զառայ։ Մեր Զառա, ուր ես։ Արի, արի, սա է մեր Զառա։ Զառան, քանի տարի արդեմում է Զառ։ Տաս, են որ հաշմենք 15 արդեն։ 15? Այո։ Դե բավականին է, էլի 15, հաշվի առնելով, որ դու ընդամենը 18 տարեկան ես, 15 տարին բեմում, շատ, շատ մեծ է, և դե մենք գիտենք, որ սա քո առաջին մոնո ներկայացնում է, դու մենակով կոպիտ ասած առանց մեզ Զառա ջան որոշել ես դուրս գալ բեմ։ Սցենարը գրել է Արմենը Վարդանյան և բեմադրել է Սեթրակ Գոջամանյան և երաժշտական ձևավորումը ավելին ասեմ իրականացրել է մեր Հովիկ Արշակյան Բոինգ Արկեստրայի։ Ահա Գեստները կարել է Արայիկ Գաբաշյան։ Գեստները կարել է Արայիկ։ Ոնց որ մենք մերոնցով, էլի, ես բոլորը։ Պաստորեն մենք ասա իմանանք մենք ինչ ենք անում, չէ, մենք մի բան անելու ենք, ուղղակի հետը չգիտենք։ Չէ, Կարճյան, իրականում մտքի հղացումը առաջացավ Սեթրակի մոտ Գոջամանյան, քանի որ կինկոտ ներկայացման շրջանակներում ենք արդեն առիթ ունեցանք աշխատելու, ինձ ավելի լավ ճանաչեց իմ տվյալները և որոշեցինք այս ներկայացումը ունենալ։ Մի փոքր ներկայացում։ Պրոդյուսեր, ռեժիսոր Սեթրակ Գոջամանյան, իմ լավ ընկեր Արմեն Վարդանյանն էլ սցենարիստը, տենց։ Ահա, հիմա մի փոքր խոսենք սցենարից, մի փոքր սյուժեից ու հետո էլ Հովոյին կհարցնենք երաժշտական ձևավորման մասին, երաժշտությունից էլ կխոսենք։ Խնդրեմ, ինչից ենք սկսում։ Սցենարը ինքը, այո, մոնո ներկայացում է, կանանց, տարբեր կանանց է ներկայացնելու Զառան, քանի որ նշեցինք երկար տարիներ ապրում է, միշտ հաջողված պրոյեկտներում է ներկայացել և իր շատ կերպարներ, որոնք սիրվել են մարդկանց կողմից կլինեն, բայց անպայման լինելու են նորություններ, նոր կերպարներ և երաժշտական կատարումների մեջ նոր կերպարներ և ոչ երաժշտական կատարումների մեջ նոր կերպարներ, օրինակ փակագծեր շատ չբացելով, ուղղակի կարող եմ ասել, որ մենք հաջորդ տարի կարող ենք Billie Eilish-ին մեր կողմից ուղարկել Եվրատեսիլ։ Վաո, ընտիր, ընտիր, արդեն ինտրիգա կա, արդեն ինտրիգա կա։ Դա ուղղակի շատ փոքր մասներ, բայց կա դեկորացիա, կա շատ մեծ արագությամ պետք է նա փոխի շորերը, մի խոսքով շատ բաներ չեմ ուզում ասել, բայց հրավիրում եմ բոլորին, տեսնենք և հին սիրված և շատ նոր Զառա, երկու Զառա կտեսնենք։ Ես չեմ էլ կասկացում, Զառան է։ Օծով համար լինելու է։ Կգաս, չէ՞, բայց։ Հա, դե որպես օծ։ Ես ձեզ սիրով հրավիրում եմ ապրիլի 13-ին Ստանիսլավ Սկամա ռուսական դրամատիկական թատրոն իմ մոնո ներկայացմանը, որը կոչվում է Զառանցանք։ Վաո, մեր ծափարություններ եք։ Անպայման։ Պրովոկացիոն հարց տամ քեզ, այն որ հարցին մեն ինտերվյուներ ժամանակ։ Իսկ հեշտ է Զառայի հետ աշխատելը։ Դուք ավելի լավ գիտեք։ Չէ, քեզանից ենք ուզում իմ։ Զառայի հետ իրականում հեշտ է, ստեղծագործական առումով շատ հեշտ է, բայց բազմազբաղ լինելու առումով փորձերը եւ այլն մի քիչ այնպես փոքր դժվարություններ կան, բայց այնքան փորձերի ընթացքում նոր առարություններ են ստեղծվում, որ բոլոր հոգնածությունները կամ դժվարությունները հոդս ծնդում են։ Ես մի բան եմ ուզում հիշեցնել, մոնո ներկայացման մեջ կան նաև վիդեո տեսաշարներ, որի ռեժիսորն է Women's Club-ի Գևորգ Գևորգյանը։ Խնդրում եմ ողջունել այդ հրաշալի անձնավորության։
Եվ աֆիշան, գեղեցիկ աֆիշան, յուրահատուկ աֆիշան դիզայներել իմ շատ լավ ընկեր Արվինը Քոչարյան, չմոռանանք այդ հետաքրքիր աֆիշան Արվինին մոռանալը հետևանքներ ունի էլի, հետո ջղայն մարդ Արվինը։ Իսկ հանդիսատեսն էլ է նույնը լինելու։ Չգիտեմ, դա դուք եք որոշում արդեն։ Հանդիսատեսը պետք է որոշի։ Հանդիսատես, որոշեք։ Դե ինչ, ես ավելին քան համոզված եմ, որ մեզ սպասվում է շատ հետաքրքիր մոնոներկայացում, շատ տարբեր զառաների ենք տեսնելու, ես էլ, օրինակ, շատ բան գիտեմ, բայց շատ բան չգիտեմ, չեմ էլ ուզում իմանամ, որ պրիմիերային սենց գնամ և վայելեմ, տեսնեմ նոր զառաներ, բացահայտեմ անձամբ իմ համար։ Ես ձեզ սիրով հրավիրում եմ, համեցեք ապրիլի 13-ին կազմակերպեք։ Դե միշտ էլ հետաքրքիրական անց թեմայով ինչ-որ ներկայացում խորհեր։ Ով ջան, ներկայացման երաժշտական ձևավորումը ամբողջովին ծերից ծեր, ոնց որ ասում են, դու ես կատարել։ Այո, երաժշտության հեղինակը ես եմ։ Ամեն տեսարան ունի իր առանձին երաժշտությունը, հեղինակային երաժշտություններ են հատուկ ներկայացման համար, զառանցանքի։ Բոլոր գործիքավորումը արվել է լայվ տարբերակով, այսինքն ջութակներից, ակարդիոնով ամեն երաժշտությունը նվագել են, այսինքն ոչ մի բան կոմպյուտերային հավաքած չի, բոլորը նվագած ու շատ մեծ աշխատանք են կարել, ինձ թվում է շատ հետաքրքիր լինելու, վստահ եմ ես։ Եկեք մի հատ բուրըն ծափարենք, շատ լուրջ երաժիշտներ են, շատ։ Ես պատկերացում եմ, ինչ ահռելի ծավալի աշխատանք եք կատարել։ Շատ մեծ։ Դե ինչ, եթե սենց մեծ թիմը աշխատել, ուրեմն հաստատ արդյունքներ պիտի լինի ավելին քան մեծ Զառաջան, այնպես որ մենք քեզ հետ ենք, քո կողքին ենք և դահլիճում ենք միշտ Ստանիսլավսկու դիմաց։ Անհամբեր սպասում ենք ներկայացմանը, որովհետև վստահ եմ, որ շատ հետաքրքիր ներկայացման լինելու Զառա, որովհետև քո մեջ կուտակվել էր, ես գիտեմ, ինչքան երկար ժամանակ, ու այդ ամբողջի արդյունքը ես վստահ եմ հանդիսատեսը գնահատելու է։ Հուսանք, առաջ Աստված, համեցեք ապրիլի 13-ին։ Շնորհակալություն։ Ապրիլի 13-ին Ստանիսլավսկու անվան թատրոն պրեմիերա Զառանցանք, Զառա Սահակյան։ Շնորհակալություն շատ, Զառ ջան։ Շարժվենք առաջ, ինչ-որ բան ունեք ավելացնելու, պարոնեք։ Ուղղակի շնորհակալություն հայտնենք հրավերի համար Women's Club-ին, միշտ դուք աջակցում եք մեզ և շնորհակալություն ձեզ, որ բարձր վարկանիշ ունեք, ավելի շատ մարդ եմ անում մեր նախաձեռնությունների մասին։ Շնորհակալություն։ Սիրով, սիրով։ Արմեն ջան, իրար օգնենք, որ չհոգնենք։ Տեսնում ես։ Մոբայլ սենտրում ապրիլի 4-ից 12-ը Մայրության և Գեղեցկության տոնի արդի սպասվում են մեծ զեղչեր և անակնկալ նվերներ։ Շտապեք քանակը սահմանափակ է։ Պատվերներ կարող եք ամրագրել նաև առցանց mobilecenter.am կայքով կամ զանգահարել 015-70-00-00 հեռախոսահամարով Mobile Center բջջային հեռախոսների և աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Լուիզա, այս անգամ էլ ես եմ ուզում քեզ ծանոթացնել Լայկա աշխարհահռչակ իտալական քաղցրավենիկի բրենդի հետ։ Տադամ։ Վաո։ Կաթնային և դառը շոկոլադով, ինչպես նաև տարատեսակ միջուկներով, Լայկա շոկոլադներն առանձնանում են իրենց յուրահատուկ և չկրկնվող սեզոնային տեսականիով։ Ես այստեղ տեսնում եմ զատիկներ, ճուտիկներ և ձվիկներ, գրավիչ և նրբաճաշակ փաթեթավորմամբ։ Այո, նրանք կգոհացնեն նույնիսկ ամենաքմահաճ սպառողներին։ Լայկա շոկոլադները հնարավոր է ձեռք բերել Հայաստանի լավագույն վաճառակետերից։ Անգլիական ճաշակն ու հնդկական թեյերի բարձր որակը մեկտեղված են Թեյդա անգլիական բրենդում։ Թեյդա թեյերի տեսականիում դուք կգտնեք ոչ միայն դասական սև և կանաչ թեյեր, այլ նաև ամբողջական թերթիկներով և տարբեր բնական անուշաբույր հավելումներով բուրգ փաթեթների լայն տեսականի։ Թեյդա, ընտրեք ձեր քիմքին հաճելի համ, ինչպես դա անում է Լուիզան։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը։ Առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Լուիզա, դու արդեն ունես ծիրանքարտ։ Ես չեմ հասկանում քո հիշողության հետ ինչ ա կատարվում, Կարեն, ասեցի, իհարկե ունեմ։ Այդ դեպքում կիսվիր մեզ այդ ծիրանքարտի հնարավորությունների մասին։ Լավ, ուրեմն, կատարելով մինչև 20 000 դրամի գնում, կարող ես կուտակել 1%։ 20 000-ից 30 000 դրամի դեպքում
2%. 30,000 դրամ եւ ավելին գնումների դեպքում 3%. Ասեմ ավելին, իմիջիալս միջև 3% կուտակում ես բոլոր գնումներից եւ նույնիսկ ակցիաներից։ Լուիզա, դու ծիրանքարտը կարող ես նույնիսկ թվայնացնել ու միշտ ունենալ քեզ հետ։ Ծիրանքարտով գնումներ կատարելը շահավետ է։